Ուրեմն ժողովուրդ, ինչպես ազատվել Փաշինյանից։ Նախ եւ առաջ պետք է ճշգրիտ իմանալ հիվանդության պատճառը որն է։ Ինչպես կոսմետոլոգիական, չգիտեմ, սալոնում եղած կա, երբ որ ֆուրունկուլա լինում, չէ՞ ուռուցք, նրանք հո ուռուցքը չեն հեռացնում, այլ մեջի թարախը, պատճառը։ Անգամ կծում ասում են գտնում են թարախի արմատը, այսինքն պատճառը հեռացնում է եւ փորունկուլը վերանում է։ Պատճառը պետք է հեռացնել, ոչ թե հետևանքները։ Հիմա պարզենք, որն է պատճառը, որ այնպես ստացվեց, որ այս տականքը գեղցի, տականքը արարածը բերվեց եւ դրվեց իշխանության գլխին, Հայաստանի Հանրապետություն, այս գեղցի Մարտակ Փաշինյանը։ Հիմա տեսեք, սա դրամաբանության շատ ցածրալի մակարդակը, համարը դեբիլների մակարդակը, բայց ես ինչ անեմ, եթե այս մակարդակին է գտնվում, այս դեբիլական մակարդակին է գտնվում, այսպես կոչված Հայաստանյան քաղաքական դաշտը, այնինչ ձեզ տականքները ակտիվ հրամցնում են, ինչ ասեմ, սա է իրականությունը։ Ուրեմն, ով բերեց Փաշինյանին իշխանության, ով տվեց կոնկրետ Փաշինյանին գահը, Միացյալ Նահանգների կառավարությունը, չգիտեմ, Սորոսկա կոչեք եւալը, դրանց նախապատրոստողներին ծախվելու, այո, սա էական չէ, Միացյալ Նահանգների կառավարությունը, այո, այս անորեն իշխանությունը Միացյալ Նահանգների կառավարության ձեռքում էր։ Այդ ոնց ձեռք բերեցին Միացյալ Նահանգները անորեն իշխանությունը Հայաստանում, ումից? Սերժիկ Տականք Սարգսյանից, անորեն թալանչի տականք պղծարար սատանու վաստակից։ Ինչպես Միացյալ Նահանգները ձեռք բերեցին Սերժիկից անորեն իշխանությունը Հայաստանում, որ հետո փոխանցեցին Փաշինյանին։ Հələ տեսեք, ոչ մի լրագրող, մի գուցե լրագրողներին մեղադրելն էլ այդքան ճիշտ չէ, որքան խմբագրերին, բայց դա ճիշտ է, էլի կարգին լրագրողը չի աշխատի։ Ոչ մի այլանդակ խմբագրող Հայաստանը, բոլորը անգաժացված են, ծախու են, ճիշտը չեն գրում։ Միացյալ Նահանգները շանտաժի միջոցով, սարեսնելով Սերժիկ Տականքի գումարները, որը նա կենտրոնական բանկում ոչ, չէր խնայում, արտասահմանյան բանկերում եւ այլ հիմունքներով շանտաժի ենթարկելով տականք Սերժիկին, ստիպեց վերջինիս գործարք կնքել Միացյալ Նահանգների հետ, անորեն հակապետական, հակահայկական գործարք, որը ներ Սերժիկը փոխանցում է Փաշինյանին իշխանությունը, Միացյալ Նահանգները պահպանում են Սերժիկից, Սերժիկի գողացած ձեզանից, մեզանից միլիարդները։ Բայց սա պատճառի, չգիտեմ, 15-20%-ն էր, այնինչ ես ասացի։ Իսկ ինչպես Սերժիկը հայտնվեց, այո, Ղարաբաղցի տականք Սերժիկը, ինչպես զապտեց անորեն կերպով իշխանության աթոռը, ումից ստացավ, իր նախորդից, ոչ պակաս տականք Ռոբիկ Սատանա Քոչարյանից։ Իսկ ինչպես Ռոբիկ տականք, Ղարաբաղցի տականք Սատանա Քոչարյանը եկավ իշխանության, մոռացաք Քակաբաղ Ղարաբաղ Քակաբաղը ներնա լոզունգների տակ, մասամ բնակչությունն էր մեղավոր, որտեղ գնացին այդ սատանուն ընտրեցին, մասամ կոնստիտուցիոն կոչված ծախու դատարանը, որը թույլատրեցին այդ տականքին, որը իրավունք չուներ, հայաստանցի չէր էլի, նախագահի աթոռը զբաղեցնելու։ Բայց սա մի մասն է, ով բերեց տականք Քոչարյանին իշխանության, Լևոն Խերպետրոսյան, սատանու ծնունդը, սատանու վաստակը։ Իսկ ինչպես Լևոն Խերպետրոսյանը եկավ իշխանության, Քակաբաղ Ղարաբաղը մերնա այդ հանցավոր պահանջով, որի մեջ ներգրավեցին
բնակչության զգալի մասը, հասկացա՞։ Ինչն է եւ ովքեր են մեղավորները, ինչն է պատճառը եւ ովքեր են մեղավորները, որ Տականք Փաշինյանը հայտնվեց իշխանությանը։ Այո, անորեն իշխանության գլխին։ Նրանք, ովքեր պահանջում են Ղարաբաղը, Տականքները, սատանու ծնունդները, սատանու ծնունդները, ովքեր գոռում են մեր հողերն ա եւ այլն, սատանա Տականքները, դրանք են պատճառը հանդիսացը եւ մինչեւ հիմա էլ պատճառ են հանդիսանում։ Եվ իմ անձնական թշնամիներն են, նրանց պատճառով, նրանց մեղքի պատճառով այս Տականքները եկան իշխանության եւ հանգեցվեց այսօրվա պիղծ արարած ԱՄՆ-ի ծախու դրածո Փաշինյանին։ Տեսակ, հիվանդությունը բացահայտեցինք, պատճառը, թարախը, թարախի գլուխը։ Հիմա տեսակ, ինչքան շատ թարախ կա, ոմանք թարախի գլուխն են, մյուսները ոմանք է թարախի շարունակությունները, բազմացած թարախիկները, նրանք, ովքեր ցախ են ասում ես Ղարաբաղին, այսինքն պղծում են ճշմարտությունը, որ 70 տարի խաղաղ ապրել են եւ անտեղի հարձակվել ադրբեջանցիներին, վրընդել են Լեռնային Ղարաբաղից։ Այս հանցագործությունը բնակչության, չեմ ուզում ասել ժողովրդի, ես դատապարտել եմ դեռ շատ վաղուց, հարցրեք նրանց, ովքեր քաղաքական դաշտում են, ով բացի ինձանից դատապարտեց հանցավոր Ղարաբաղյան շարժումը, ով է գործածել բացի ինձանից այս հանցավոր Ղարաբաղյան շարժում բառակապակցությունը, ոչ ոք, ստահակ այլանդակներ են բոլորը, մանավանդ բոլոր նրանք, ովքեր քաղաքական դաշտում են։ Հիմա տեսեք, ինչքան շատ են այդ թարակները եւ իմ թշնամիները, նրանք, ովքեր Փաշինյանի կողմնակիցներ են, Տականքները, իմ թշնամիներն են եւ Հայաստանի Հանրապետության եւ ժողովրդի թշնամիներն են, նրանք, ովքեր կապ չունեն ինչամեծ ռուսամեծ, արևմուտք կամ մեծ Ամերիկա մեծ, դրանք սա Տականք ծախու Տականքներ են, թշնամիներ են, իմ անձնական եւ Հայաստանի Հանրապետության, որտեղ ծառայում են, այդ ծառայում են օտարին, նրանք, ովքեր Քոչարյան սատանու ծառայողներ, Սերժիկ Դժողքի ապրանք սատանուն, ես դրան վառելու եմ, սատկացնելու եմ, տանջամա, եթե ձեռս ընկնի, մի քանի անգամ եմ տանջամա անելու, եթե ձեռս ընկնի, եւ մնացածը նրանց ծառայող պրիտմամբասները, մեդիաները, բլոգերները եւ այլ եւ այլ, տեսեք ինչքան շատ են, տեսնում եք ինչքան շատ են, եւ այսօր իրականությունը հանգեցված է նրան, որ Միացյալ Նահանգները Հայաստանի Հանրապետության համար մեկ թշնամին, Միացյալ Նահանգները արդեն հսկողության տակ է, պարոն քաղաքական դաշտը, ձեր Ղարաբաղը մերն է, պղծարարներ, տեսեք ինչի հանգեցրել ձեր Ղարաբաղը, Ղարաբաղ մեր, ուր այն պորնիկը, այն Արմինը, ոնց էլ է դրա ազգանունը, ինքան եմ զզում, որ ազգանունը մոռացա, այն Քոչարյանական Տականքի, որը սատկեց, քվեարկությունից ինչ-որ էքզիտ պոլեր էր ասկացնում, այդ ռեխս ես միա ճղես, կոխես ես հոգը, բուգը, որ խեղտվի սատկի, տեսեք ինչ կան շատ են նթերշան, բոլոր այդ հայերի ակումբում ելույթ ունեցողները, բացի ինձանից ոչ մի ճիշտ գործից չկա, բոլորը սաղ պիղծ Տականքներ են, դուք հասկանում եք, սա է իրականությունը, ով չի ասում ես դատապարտում եմ հանցավոր Ղարաբաղյան շարժումը 80-ականների վերջերին սկսած, կոռոպով թքեք երեսին, դա ձեր թշնամին է, դա է պատճառը, դրանք են պատճառը, որ այսօր ես պիղծ գեղցի պորնիկի վաստակ արարած Փաշինյանը իշխանությունում է գտնվում, իշխանության անորեն զավթած իշխանության գլխի։ Հիմա տեսեք, թե ինչքան շատ են քանակով այդ թարախները, իմ թշնամիները, իմ թշնամիները օբյեկտիվ, դա Հայաստանի Հանրապետության ժողովրդի թշնամիներն են, այդպես է, այո, այդպես է, բայց ես նկատի չունեմ մի ռոպե Ղարաբաղի բնակչությանը, որովհետև Ղարաբաղի բնակչությունը
Sarkhetsin patantner. Ով էս Լևոն Խերպետրոսյանը, բոլորը Սերժիկ Ռոբիկ եւ Տականք Փաշինյանը, սարկեցին պատանդներ. Այդտես ինչ սրիկաներ են, ոչ ոք ճիշտը չի ասում. Ոչ մի լերպագրով եւ խմբագիր. Սրիկաներ, սրիկաներ. Իսկ ուրեն առողջ ուժերը բացի ինձանից Հայաստանի հարցը չկան. Իսկ ինչու այդպես պետք է լինի, որ ես զրկված եմ? Զրկված եմ այդ Հայաստան կոչված Հայաստանի Հանրապետություն, դուք էլ զրկված լինեք, տականքներ, լուծարկվի Հայաստանի Հանրապետությունը։